կնյանն եմ, էկո հայրագիտակարանքում իմ մասնակիցներից մեկը։ Ֆիլոսոփաների սկսել եմ մասնակցել 2-րդ կիսամյակից, քանի որ հասկացա, որ ինձ հետաքրքրում է հայրենիքիս էկո աշխարհը եւ ընդհանուր էկոլոգիան։ Այս կար ժամանակվա ընթացքում հասել եմ սովորել շատ բաներ թե ուսուցիչներիցս եւ թե ընկերներիցս։ Պատրաստել եմ նաեւ շատ ֆիլմներ եւ հոդվածներ էկոլոգիայի վերաբերյալ։ Հուսով եմ կշարունակվի աշխատանքս էկոհայրենիքական էկոակումբի ակտիվ մասնակից եմ եւ ձգտում եմ որպեսի մարդու եւ բնության կապերը լինեն ավելի ներդաշնակ եւ մենք բոլորս ապրենք ավելի բնական եւ չախտտված միջավայրում։ Բայց ես դպրոց վարժարան շրջանավարտեմ, էկոակումբին մասնակցել եմ հենց բացմաս սկզբից, երբ այդ ակումբը սկսել եմ։